Սա բարեկեցության լաբորատորիան է եւ մաշկի խնամքի մասին պատմող մեր մշտական էդի շրջանակներում այսօր մասնագետի օգնությամբ խոսելու ենք մի խնդրից, որն իսկապես բացասաբար է անդրադառնում մեր բարեկեցության վրա։ Խոսքը գերքրտնարտադրության մասին է։ Ինչպես լուծել այս խնդիրը, որպեսզի այն չազդի մեր կյանքի որակի վրա։ Տարին 12 ամիս այդ խնդիրը կարող է լինել, բայց ամռանը դա բավականին ազդում է մարդու կյանքի որակին։ Ամենաարտահայտի շրջանը, որը անհանգստացնում է, դա իհարկե թեվա տակերն են, որ մարդիկ նույնիսկ կարող են շարժման ընթացքում դիսկոմֆորտ ապրել, սպորտով զբաղվող մարդիկ, որ իրանց ուղակի հաճելի չի, լարվելուց միանգամից որպես սենց կարմիր դրոշակի նման ինքը երևում է եւ մարդուն դիսկոմֆորտի է հասցնում։ Իհարկե կան դեզադորներ, որոնք օգտագործում են ամենօրյա, բայց ինքը տարիս է բավականին կարճ, արդյունք ալտերնատիվ տարբերակը, որը բավականին հեշտացնում է, դա իհարկե բոտուլինոթերապիան է, ներարկումային տարբերակով կատարվում թևատակերի, ափերի, ներբանների շրջանում եւ մոտ որ քրտնարտադրությունը երևում է նույնիսկ դեմքի շրջանում կամ տղամարդկանց մոտ մազերի շրջանում նույնպես կատարվում է բավականին լավ արդյունքներ են ստանում եւ որը որ պահպանվում է 4-ից 6 ամիս։ Զգուշացնում ենք իհարկե դրա մասին, որ դա վերջնական չի, բայց մարդ, որ ինքը որակապես իր կյանքը գիտի, որ ինքը 4-ից 6 ամիս այդ խնդրի մասին չի մտածելու, ինձ թվում է արժե դիմել նմանատիպ միջամտությանը։ Վստահ եմ, որ շատերի է հետաքրքիր այս միջամտության մանրամասները, այդ իսկ պատճառով մեր մասնագետը մեծագույն պատրաստակամությամբ կպատմի այդ մասին։ Նախապես կատարվում է քսուկի միջոցով ցավազրկում, որ մինիմալի հասնենք ցավային շեմը, որովհետև մենք պետք է փոճուրիկ ներարկումներ կատարենք հատուկ փոքրիկ ասեղով, փոճուրիկ ենթամաշկային ներարկումներ են կատարում, որպեսզի նյութը կարողանանք հասնենք քրտնագեղձի, որպեսզի իր ֆունկցիան ընդգրկենք։ Բավականին կոմֆորտ միջամտություն է ցավազրկման ֆոնի վրա, այսինքն 30-ից 40 րոպե կատարում է քսուկի միջոցով ցավազրկումը եւ հետո արդեն հենց բուն միջամտությունը։ Փոքրիկ ներարկումներ են կատարվում կոնկրետ շրջանում, որտեղ որ կա խնդիրը, որից հետո մեզ պետք է լինում հիմնականում 3-ից 4 օր, որ հաճախորդը նկատի կամաց փոփոխությունը։ Խնամքը ինչա կատարվում, հա, հետագայում օգտագործում են ինչ-որ բաներ, չեն օգտագործում։ Դեզադորները հիմնականում կարելի է օգտագործել զուտ բույրի հետ կապված։ Դեզադորը բուն նպատակի համար ինքը այլևս օգտակար չի լինելու, որտեվ իրոք ուղակի դադարում է քրտնարտադրությունը կոնկրետ այն շրջանում, որտեղ որ կատարվում է միջամտությունը։ Եվ ամենա առաջնային հարցը, որ տալիս են բավականին հաճախակի, բա որ թևատակի օրինակ շրջանում կատարեք բոտուլինոթերապիա, այլ շրջանում չենք նկատի, որ շատ ավելի ակտիվ լինի։ Հիմնականում մեր օրգանիզմը նմանատիպ կոմպենսատոր հատկություն չունի, այսինքն մի շրջանի կոպիտ ասած անջատումը մյուս շրջանի ակտիվացմանը միանշանակ չի բերելու։ Այժմ անդրադառնանք այս միջամտության հակացումներին։ Հակացումները իհարկե դրանք համարվում են հղիությունը, կերակրումը, տարբեր տեսակի օնկոլոգիական հիվանդությունները եւ ալերգիկ ռեակցիաները։ Այս ամենը քննարկում են իհարկե, եթե կա չարորակ նորագույացությունների հետ կապված ինչ-որ անամնեզ, որը որ եղել է առաջներում, միանշանակ կատարվում է կոնսուլտացիա բուժող բժիշկի հետ, ստանում են թույլտվությունը, եւ որ արդեն ակտիվ վիճակում չի գտնվում, նոր արդեն կատարվում է միջամտությունը, իսկ ալերգիկ ռեակցիաները նախնապես դրվում է արդեն հատուկ պրոբաներ, եթե հաճախորդը նշում է, որ ինքը ունեցել է երբևէ ալերգիկ ինչ-որ ռեակցիա, հետևում ենք ընթացքին, հետո նոր արդեն կատարում են միջամտությունը։ Որքան ժամանակը մեկ պետք է կրկնել այս միջամտությունը։ Միջամտությունները հիմնականում կրկնում ենք 4-ից 6 ամիս, 4-6 ամիս հետո, ոչ թե միանգամից, օրինակ 4-րդ ամիսն ու վերջ անցավ, դա բավականին ինդիվիդուալ է տեղում են վերականգնողական շրջանը։ Կոնկրետ պացիենտը ինքն է նկատում, թե իր մոտ ոնց է լինում, այսինքն քիչ-քիչ կամաց-կամաց սկսում է վերականգնողական շրջանը, ոչ թե հենց միանգամից տեսանք արդեն վերականգնվում ու միանգամից սկսում ենք ներարկումը կատարել։ Միանշանակ թողում ենք, որ ինչ-որ մի փուլ վերականգնումը տեղի ունենա, հետո նոր էլի կատարում ենք միջամտությունը։ Կուտակային էֆեկտ, որ անընդհատ անենք, հետո կգանք կհասնենք մի պահի, որ այլևս անելու կարիք չի լինի, գիտականորեն նմանատիպ տեսություն չկա, միշտ խորհրդատրվում տարվա մեջ 1-ից 2 անգամ ըստ քրտնարտադրության ինտենսիվության կատարել միջամտությունները։ Իսկ հնարավոր է արդյոք այս միջամտությունն իրականացնել մասամբ, որպեսզի քրտնարտադրությունը ոչ թե վերանա, այլ պարզապես քչանա։ Կարող է մի քիչ-քիչ անենք, թեթևացնենք, սա այդ տարբերակը չի։ Ինքը ուղղակի հենց իր պուճուրիկ այդ ներարկումների իմաստը կայանում է նրանում, որ ինքը ամբողջությամբ այդ շրջանը ուղղակի քրտնագեղձերի ֆունկցիան ընկճվի։ Եթե որ մենք նույնիսկ ինչ-որ տեղեր թողում ենք եւ չներարկենք, այ հենց այդ տեղերը բավականին ակտիվ եւ առատ քրտնարտադրություն են նկատում, այսինքն արդյունքը ուղղակի զրոյական է լինում։
Հետաքրքիր է, իսկ տղամարդիկ արդյոք օգտվում են այս ծառայությունից։ Տղամարդկանց մոտ քրտնարդարությունը շատ ավելի ինտենսիվ է կատարվում, քան թե կանանց մոտ։ Վախենալ, ամաչել միանշանակ պետք չի, այլ պետք է դիմել, որպեսզի ուղղակի որակապես մարդ իրան զգա ավելի լիարժեք։ Հիմնականում տղամարդիկ մուգ հագուստ են հագնում, այհենց այդ նպատակով, որ չերևա այդ քրտնելու պահը բաց հագուստի վրա լաքաները քրտինքի չերևան, կարելի է ուղղակի դիմել մասնագետին, կատարել միջամտությունը ու ուղղակի հանգիստ անցկացնել այդ սեզոնը։ Ու վերջում ամփոփիչ խորհուրդ մեր մասնագետի կողմից։ Խորհուրդը կոնկրետ բոտուլինոթերապիայի կիրառմամբ թևատակերի շրջանում ափերի ներբանների, եթե կարելի է վայելել, կարելի ասել 4-ից 6 ամիսը առանց լարվածությամբ, իհարկե խորհրդատվում կատարել, մի քանի րոպե լինի փոքրիկ դիսկոմֆորտը, բայց հետո լիարժեք արդեն հանգիստ վայելել։ Սիրով տեղեկացնեմ, որ բարեկեցության լաբորատորիայի գործընկերն է Ավետա ապրանքանիշը։ 5 անուն բնական հրաշք ցողաջրեր, որոնք հագեցնում են մեր մաշկի ծարավը եւ թարմ ու պայծառ տեսք են հաղորդում մեր դեմքին։ Այսօր ընտրել եմ Energizing Ավետան, քանի որ խոսում ենք հանգստից, իսկ հանգիստը վերականգնման շրջան է եւ նաեւ էներգիայով զինվելու շրջան է։ Energizing Ավետան կօգնի շատ ավելի արագ մեր կենսաուժը վերականգնել եւ վերադառնալ մեր աշխատանքային բնականոն տեմպին։ Այս պահին ցողեմ դեմքս, զինվեմ էներգիայով, որպեսզի կարողանամ շարունակել իմ աշխատանքը, ինչը ձեզ ևս խորհուրդ եմ տալիս, մշտապես ավետացողաջրերը ունեցեք ձեռքի տակ եւ բոլոր այն պահերին, երբ հոգնած եք, երբ լարված եք եւ ձեր մաշկը էներգիայի ու թարմության կարիք ունի, պարզապես բացում եք, ցողում եք եւ վերջ։ Ավետացողաջրերը կարող եք ձեռք բերել Ավետա AM կայքից։ Դա բարեկեցության լաբորատորիան էր, ես Արփինե Պողոսյանն եմ, այստեղ միասին մշակում և փորձարկում ենք լիարժեք ապրելու տարատեսակ բանաձևեր։ Բոլորի տրական օրը մաղթում, շուտով կրկին կհանդիպենք։